Հայաստանում 573 000 առանձնատան և բնակարանի համար կադաստրային արժեքը այսօր չի գերազանցում 3 միլիոնական դրամը։ Այսքան գույքի համար քաղաքացիներն այսօր հարկ չեն վճարում։ Մեկ տարի հետո չի բացառվում, որ վճարեն։ 77 կողմ, 12 դեմ և 2 ձեռնպահ ձայներով խորհրդարանում ընդունված օրենքին դեմ քվեարկեց միայն Լուսավոր Հայաստանը։ Վստահ են, օրենքի փոփոխությունը միայն շքեղ առանձնատներին չի վերաբերում։ Մենք դեմ քվեարկեցինք, ասացինք՝ «Մի ընդունեք սա, հետո հարկեք, փաթեթով բոլորը միասին ներեք և հարկային օրենսգրքում փոփոխությունները, և հստակ ձեր արտոնությունները, թե ինչպես եք վերաբերվելու տատիկների պարագայում, ինչպես եք վերաբերվում օրինակ ժառանգությունների պարագայում, մարդիկ վաստակ շատ մարդիկ կան, որոնք այսօր ապրում են և ժառանգել են կամ ունեն թանկարժեք անշարժ գույք և իրապես սոցիալական խնդիր է առաջանում»։ Գույքահարկի հնարավոր բարձրացման մտահոգ է նաև խորհրդարանից դուրս։ Տնտեսագետ Մարինե Արաքելյանը սպասում է ֆինանսների նախարարության բացատրություններին։ Ինչպես են անշարժ գույքի դրույքաչափերը սահմանվելու։ Գույքահարկը գանձվում էր կադաստրային արժեքով, հիմա հիմք են ընդունելու շուկայական գինը։ Մեզ մոտ մեծ տարբերություն է առաջացել կադաստրային և շուկայական արժեքների միջև։ Եվ ձեր ասած տատիկը, որը Մաշտոցի փողոցում է բնակվում, որ առաջին կամ երկրորդ գոտիք կախված իր գնահատման գոտիականության գործակցով, բնականաբար բավականին բարձր գույքահարկ է վճարելու։ Ինչի համար ենք կողմ քվեարկել, կողմ ենք քվեարկել ավելորդ շահարկումներից խուսափելու համար։ ԲՀԿ-ն կողմ է, բայց պատասխանատվությունը դնում է իմ քայլի վրա։ Հուսով են մինչև օրենքի կիրառումը իրենց մտահոգությունները կփարատվեն։ Պատգամավոր Արտյոմ Ծառուկյանի խոսքով երաշխիք իրենց տվել են։ Հաշվարկի մեթոդաբանությունը փոխելու ենք, որտեվ եթե այս գործող ուրեմն կարգավորումներով նայենք, օրինակ նոր Նորքում գտնվող հերավոր Երևանի այդ հերավոր կետերում գտնվող երկու սենյականոց բնակարանի մասով, ասենք մոտավոր հաշվարկով 6.5-ից 7.5 հազար դրամ, ուրեմն գույքահարկի խնդիրը առաջանալու։ Հիմա եթե այս օրենքի նպատակը ցածր սոցիալական շերտերին վնասելը չի, բնականաբար այդ հարցով պետք է փոփոխությունը լինի։ Ընդդիմադիր պատգամավորները վստահ են, որ կառավարությունը այս օրենքով նպատակ ունի ավելի շատ հարկ հավաքել։ Օրենքի անվանումն էլ այդ մասին է խոսում։ Մեր շատ գործընկերներ պնդում են, որ սա գույքահարկի հետ կապ չունի, սա ուրեմն գնահատման կարգն է հաստատում, բայց հենց օրենքի վերնագիրը արդեն իսկ ասում է անշարժ գույքի հարկման նպատակով, ուրեմն շուկայական արժեքին մոտարկված արժեքի, ուրեմն գնահատման կարգն է սահմանում։ Այս գնահատման կարգով խոսքը գնում է ցանկացած գույքային միավորի գնահատման կարգին, գնահատվեց։ Այդ դա, թե ինչպիսի վերաբերմունք կլինի, մենք օրինակ ինչին ենք կողմնակից, որ շքեղության հարկն է ներառվի։ Այսօր Ազատության պողոտայում շորջին 1000 քառակուսի մետր տարածքի կադաստրային արժեքը կազմում է 17 միլիոն 754 դրամ, իսկ շինության արժեքը 330 միլիոն դրամ, կադաստրային արժեքը 347 միլիոն դրամ։ Նոր փոփոխությունից հետո 8 անգամ ավելանում է թանկանոց գույքի արժեքը, կազմելով 2 միլիարդ 840 000 դրամ։ Կադաստրի կոմիտեի ղեկավարի պաշտոնակատար Արամ Ղարախանյանն էր այս շաբաթ ներկայացրել նախագիծը։ Դեռ 2 ամիս առաջ կադաստրի արդեն նախկին ղեկավարն էր պատգամավորներին համոզում, որ տատիկ պապիկների վրա օրենքը չի ազդելու։ Տատիկը ավելի ծերանում, այնքան քիչ հավճարում, չգիտեմ, ոնց է այդ տրամաբանությունը ոնց է լինելու։ Հարգելի գործընկերներ, սա գույքի վերաբերյալ հարկի մասն է, սեփական տիրոջ մասին չի հարկը։ Մենք գույքը, հարստությունը, ունեցվածքը հարկելու մեթոդաբանություն ենք առաջարկում։ Որքան էլ գործադիրը համոզում է, որ փոփոխությունը չի ազդելու ոչ մեծահարուստ քաղաքացիների վրա, տնտեսագետ Մարինե Արաքելյանը պնդում է ազդելու է։ Մենք ընդունենք գույքարկի մասին գործող օրենքը և առաջադրվող նախագիծը, ապա շուրջ 8-ից 10 անգամ սպասվում է գույքահարկի բարձրացում։ Իրենց ասել են, հարկային օրենսգրքի այս փոփոխությունը մշակվում է, երբ ավարտեն, արդյունքների մասին կասեն։ Տնտեսագետները հույս ունեն, հանրային քննարկում կլինի, չէ՞ որ խոսքը հազարավոր մարդկանց գրպանին է վերաբերում։ Կարնե Մանգասարյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։